տվյալների վերլուծության ոլորտում մասնագիտացած Ստատեքսն ընդլայնում է գործունեության աշխարհագրությունը։ Առավել քան 10 երկրում կլինիկական հետազոտություններ իրականացնող մի շարք խոշոր դեղագործական և կենսատեխնոլոգիական կազմակերպությունների հետ համագործակցող ընկերությունն իր մասնաճյուղն է բացում Վանաձորում։ Վանաձորում նոր մասնաճյուղի բացումը Ստատեքսին թույլ կտա բացահայտել նոր տաղանդների և ապակենտրոնացնել շուկայում առկա մեծ հնարավորությունները Երևանից դուրս, որը ամենակարևորն է։ Եվ Վանաձորն էլ իր հերթին առաջարկում է մոտիվացված երիտասարդության մեծ ներուժ, որի պոտենցիալ և մտավոր կարողությունները մենք կարող ենք հղկել և ճիշտ ներկայացնել միջազգային շուկային։ Վանաձորը մեր առաջին մասնաճյուղն էր Երևանից դուրս, բայց ոչ վերջինը։ Վանաձորի փորձով նպատակներ ունենք մեծանալու և ունենալ մասնաճյուղեր նաև այլ քաղաքներում։ Խոշոր դեղագործական ընկերությունների համար երաշխավորված կլինիկական փորձարկումների համար անհրաժեշտ բոլոր տվյալների հավաքագրումը, կենտրոնացումը և վերլուծությունն իրականացնող Ստատեքսն այսքանով իր գործունեության շրջանակը չի ամփոփում։ Այստեղ մասնագիտական արդյունքներից բացի առաջնահերթություն են համարում նաև կադրերի պատրաստումը։ Ստատեքսը կազմակերպում է անվճար դասընթացներ ուսանողների և երիտասարդության համար։ Բոլոր նրանք, ովքեր հաջողությամբ կավարտեն դասընթացների շրջանը և կհամալրեն մեր աշխատակազմը, հնարավորություն կունենան ստանալ ուսման վարձի 50-ից 100%-ի փոխհատուցում, իսկ ովքեր անվճար ուսանողներ են, սովորում են անվճար, կստանան նույն չափի կրթաթոշակ։ Ընկերությունում սկսնակից մինչև ավագ SaaS ծրագրավորողների թափուր հաստիքներ կան, այնպես որ կա հրաշալի հնարավորություն տվյալների վերլուծության ոլորտում առաջատար ընկերությունում աշխատանքի անցնելու, իսկ եթե մասնագետ չեք, հոգ չէ, կարող եք նոր մասնագիտություն ձեռք բերել միանալով Ստատեքսի SaaS ծրագրավորման անվճար դասընթացին։ Այն հնարավորություն է տալիս մրցունակ մնալ, այսինքն դու ջանք գործադրելով, սովորելով չես մնում մեկ կետում, այլ աճում ես և դա ևս մեկ հնարավորություն է չլքելու մարզը և զարգանալ հենց այստեղ։ Վանաձորում մասնաճյուղի բացումն ու տեղում կազմակերպվող դասընթացները ոչ միայն հերթական քայլ առաջ են Ստատեքսի համար, այլ կարևոր շեշտադրում համայնքների համաչափ զարգացման, որակյալ կրթության ապակենտրոնացման ու մարզերում մրցունակ կադրերի պատրաստման համատեքստում, այնպես որ միացեք Ստատեքսին նաև Վանաձորում։